շատ քննարկումների, տվել ենք շատ հարցեր, ստացել ենք պատասխաններ, այսինքն աշխատանք եղել է։ Եվ ես չգիտեմ ինչին նկատի ունի պարոն Բաբաջանյանը, որովհետև ինքն էլ է մասնակցել այդ ամեն ինչին։ Միգուցե պարոն Բաբաջանյանը այլ որակ էր ակնկալում, դա արդեն իր անձնական սուբյեկտիվ կարծիքն է, ես ոչինչ այդ մասով չեմ կարող ասել։ Եվ նաև Միքայել Մինասյանը 3 հարցազրույց է տվել եւ նշել է, որ Հայաստանը ստերության անտեր վիճակում է գտնվում, իրականում չի եղել հեղափոխություն, ոչ կա իշխանություն, ոչ ընդդիմություն։ Այս քննադատությունը ինչպես է կարելի։ Ես Միքայել Մինասյանին չեմ հետևում, ընդհանրապես չեմ հետաքրքրվում եւ ինքը ինձ համար որպես քաղաքական ֆիգուր ինքը հին Հայաստանում է։ Ես այդ իսկ պատճառով ներկայումս ես իրենով չեմ հետաքրքրում ընդհանրապես։ Քաղաքական քեզ Անկեղծորեն պետք է ասեմ, որ ես երբևէ որևէ քաղաքական թեժաշնան չեմ հավատացել, որովհետև իրադարձությունները չեն սպասում, որ աշունը գա ու դրանք պատահեն։ Դրանք յուրաքանչյուր եղանակի կարող են լինել։ Օրինակ ամուսարի հարցը, որը բացվեց, օգոստոսին էր, այսինքն չսպասեց, որ աշունը։ Այդ քաղաքական թեժաշունը ընդհանրապես մարդկանց այդ ամառվա հանգստից հետո ակտիվանալու որոշ ակնկալիքների այդպես բուրըն ցանկությունն է, որը նաև դրսևորվում է այդ մտածողության մեջ, որ լինելու է քաղաքական թեժաշուն, բայց ես այդպես չեմ կարծում։ Խորթանը իր աշխատանքները սկսել է շատ սովորական եւ տրամաբանական հունով։ Խորթանից դուրս կան ընդդիմադիր կուսակցություններ, կան ընդդիմադիր ուժեր, դա չենք կարող շփտել, որտեղ արտախորթանական ուժեր մենք գիտենք, որ գոյություն ունեն։ Այսինքն Հայաստանի քաղաքական դաշտը չի սահմանափակվում միայն 3 կուսակցություններով, 3 ուժերով, որոնք նստած են խորթարանում։ Իսկ քաղաքական process-ներում, քաղաքականության մեջ շատ նորմալ է, որ ուժեր են ձևավորվում, ուժեր են բաժանվում, դա նորմալ գործընթաց է։ Այդտեղ Սամսոնյան, դուք փորձել եք խոսել պարոն Բաբաջանյանի հետ, հասկանալու համար ինչ նկատի ուներ նա, երբ ասում էր, որ ընդդիմությունը տապալել է քաղաքական օրակարգ ստեղծելու իր այդ Ոչ, ես չեմ խոսել պարոն Բաբաջանյանի հետ։ Ձեզ հետաքրքիր չէ ինչ նկատի ուներ նա նրա տեսակետից։ Ինձ հետաքրքիր է իմ օրակարգը եւ աշխատանքը։ Եվ համաձայնել չեք, որ քաղաքական օրակարգը չի Եթե քաղաքական օրակարգ չստեղծվեր, ապա ինչի մասին ենք մենք այստեղ բոլորս խոսում, քննարկում, վիճում։ Ամուսարի հարցով ի՞նչ դիրքորոշում ունեք։ Կողմ եք, որ հանքը շահագործվի, թե ոչ։ Ես իմ դիրքորոշումը վաղուց եմ հայտնել, առայն որ այն իրադարձությունները, որոնք տեղի ունեցան, այն եզրակացությունը, որը ներկայացվեց, ինձ համար հիմքեր չեն տալիս համոզվելու, որ ամուսարի հանքի շահագործումը դա անվնաս է լինելու։ Եվ մինչև օրս կառավարությունը այդպես էլ չկարողացավ ոչ ինձ համոզել այդ հարցում, ոչ ջերմուկցիներին և ոչ էլ ընդհանրապես բոլոր քաղաքացիներին։ Այս պարագայում ինչպես եք տեսնում իրավիճակի հանգուցալուծումը, երբ վարչապետ Փաշինյանը մի կողմից հորդորում է ջերմուկցիներին ապաշրջափակել, ճանապարհները բացել շինարարական աշխատանքների համար, մյուս կողմից ջերմուկցիները հայտարարում են, որ թեկուզ ժամանակավոր չեն պատրաստվում բացել և պայքարելու են մինչև վերջ։ Ես չեմ կարող կանխատեսել իհարկե կառավարության գործողությունները, ես չգիտեմ իրենք ինչ են պլանավորել այս հարցում, բայց ես վստահ եմ, նորից եմ ասում, որ Երբ ես եղա ջերմուկում եւ խոսեցի ջերմուկցիների հետ, նրանք պատրաստ չեն զիջելու, որովհետեւ նրանց չեն համոզել։ Ուժի կիրառման վտանգ տեսնում եք։ Չեմ կարող ասել։ Տիկին Սամսոնյան, դուք նաեւ քրեակատարողական հիմնարկներ եք այցելել, կարծես այս օրենքը քրեական մշակույթին հարելը բուրն է ընդունվել քրեակատարողական հիմնարկների կողմից։ Այս պարագայում ինչ կարծիք ունեք, ինչ պետք է անի արդարադատության նախարարությունը, կառավարությունը, որպեսզի այս օրենքի հարթ ընդունումը ապահովի, կամ գուցե այլ տեսակետում եք պետք է այդ օրենքը Դատելով այն իրավիճակից եւ լարվածությունից, որ այս պահին գոյություն ունի քրեակատարողական հիմնարկներում, մենք հիշում ենք մի քանի օր առաջ տեղի ունեցան դեպքեր եւ այդ դեպքերի կրկնությունները չեն բացառվում, բունտի կրկնությունները չեն բացառվում եւ արդարադատության նախարարությունը քրեակատարողական ծառայության հետ միասին պետք է ձեռնարկեն բոլոր միջոցները, որպեսզի շատ խիստ հսկողություն սահմանեն, որովհետեւ եթե մի անգամ կոտրել են, չգիտեմ, բախ խփել են, հարվածել են դռներին, կոտրել են կերակրադռնակները կամ փորձել են վառել խոտածածկը, հաջորդ անգամ կարող են ավելի լուրջ
իրավիճակ ստեղծվել եւ դրա համար ես կարծում եմ պետք է պատրաստ լինել, եթե այս նախագծի հարցում կառավարությունը հետընթաց չի անելու։ Տիկին Սամսոնյան 3 Մամաբաջանյանը հարցազրույց է տվել, որի ժամանակ ասել էր, որ լուսավորին մանդատ պարտ չէ բառացիորեն։ Սա ի՞նչ է նշանակում։ Մի կողմից ակնկալում են, որ նա պետք է մանդատը հանձնի Լուսավոր Հայաստան խմբակցության, նաև ասում են, որ ստացել է որոշակի ձայներ եւ մանդատ պարտ չէ։ Մենք կարծում ենք, որ մանդատը Լուսավոր Հայաստան խմբակցությանն է եւ մանդատը ակնկալում ենք, որպեսզի վերադարձնի Լուսավոր Հայաստան խմբակցությանը, այսքանը կարող եմ ասել։ Եթե չվերադարձնի, ի՞նչ է ստացվում, այսինքն դեմ է գնում ձեր դիրքորոշումը։ Դա իր որոշումն է։ Դա իր որոշումն է, բայց քանի որ պարոն Բաբաջանյանը միշտ հղում է անում իր սկզբունքայնությանը, լքելու Լուսավոր Հայաստան խմբակցությանը, նույն այդ սկզբունքայնությունից ելնելով եւ ենթադրելով, մենք կարծում ենք, որ այս դեպքում եւս նա կպահպանի այդ սկզբունքայնությունը եւ կվերադարձնի մեզ Լուսավոր Հայաստան խմբակցության մանդատը։ Իսկ քննադատությունը, որ հնչում է խմբակցության հասցեին եւ ընդհանուր ընդմադիր դաշտի հասցեին, ի՞նչ է նշանակում, այսինքն իրոք ընդդիմությունն է թերացել, թե սրանում նա քաղաքական խնդիր է լուծում։ Գիտեք, ժամանակ առ ժամանակ մարդիկ, չգիտեմ, ունենում են որոշակի ակնկալիքներ, միգուցե այդ ակնկալիքները չեն արդարանում եւ իրենք որոշում են, որ այլ ուղի պետք է ընտրեն, եւ այս առումով շատ նորմալ է, որովհետեւ քաղաքականության մեջ լինում են նման դեպքեր, ըստ որ ես շատ նորմալ եմ գնահատում եւ հաջողություն եմ մաղթում պարոն Բաբաջանյանին։